Այնպիսի ուզբեկական փլով ենք պատրաստելու, որ բրինձը ստացվի հատիկ-հատիկ, իսկ միսը հալի բերանի մեջ։ Առաջին հերթին միսը լավ լվանում ենք, տեղափոխում ենք գազօջախի վրա, որ խաշվի։ Այդ ընթացքում կտրատում ենք բանջարեղենը, սոխը, սխտորը, գազարը։ Ես սիրում եմ մանր-մանր կտրատել։ Կտրատելուց հետո ավելացնում ենք տապակի մեջ առատ կարագով տապակելու։ 2 ժամ խաշվելուց հետո միսը հանում ենք արգանակից, բարակ երկար կտորների ենք կտրատում և ավելացնում ենք բանջարեղենի վրա։ Ի դեպ, շատերդ կասեք, որ մի փոքր այլ եմ պատրաստում, սա իմ տարբերակն է։ Միսը ևս բանջարեղենի հետ մի փոքր տապակում եմ, ավելացնում եմ լավ լվացված բրինձը, երկար բրինձը, ավելացնում ենք նաև փլովի համար նախատեսված համեմունքը, բարբարիս, աղ և իհարկե մսի արգանակը։ Կափարիչով փակում եմ, մարմանդ կրակով եմ եփելու մոտ 20 րոպե և վերջ։ Տեսեք, ինչ գեղեցիկ փլով է ստացվել, դե բույրն էլ տարածվել էր ամբողջ տնով մեկ։ Անմահական էր։ Պարտադիր պահպանեք հոլովակը, որ դուք էլ պատրաստեք և իհարկե կիսվեք կարծիքով, դե էջին էլ չմոռանաք բաժանորդագրվել։